Արգելի բարեկամներ, Նոյեմբերյանի համայնքա Պետարանի տոնական այցելությանը, որը իրագործում է Նոյեմբերյանի մշակույթի կենտրոնի ագիտ բրիգադը, ունորեն տոնո Վրադյանի գլխավորությամբ, ողջունում է ձեզ նոր տարվա ապակցությամբ. Բախտում ամենալավն ու բարի, հենց նոր այդ ողջունների Երևանից միացավներ, գրողների նույթար նախագահի Արտեմ Գիտոնյանը, իսկ ջերմ բարևները ես շնորհակալություն է այդ ուժը։ Ընդհանրապես շնորհակալ ենք ձեզ, որ դուք սահմանին եք, հպարտությամբ եք ծառայում, հպարտությամբ եք կատարում ձեր գործը։ Բանակում այսքան հրաշալի տիկնայք, այնքան հրաշալի հատկապես դուք բանոցը թողել, տանկ կարու ձևը թողել, ես սահման եք պահում, դարձել իսկ հպարտություն։ Դուք պետք է հպարտությամբ կրեք այդ համազգեստը, եթե թուրքերը, ազերիները գնում են իրենց պարտված բանակում ծառայելու, ապա հաղթանակած բանակում ծառայելը հպարտություն է։ Ամենայն բարիք ձեր ընտանիքներին, երջանկություն ձեր հարկերի տակ, սեր, միություն, միաբանություն, թող ձեր զենքը չօգտագործվի երբեք, եւ ձեր դեմը զենք չօգտագործվի։ Շնորհավոր նոր տարի։ Զինվորներ, ահա գալիս է 2020 թվականը, թող այս գալիք տարում բոլորին ուղեկցի սերը, ուրախությունը, երջանկությունը, նոր տարին լինի ուրախ, որ աչքներով լի, եկեք բոլորով միասին ասենք, շնորհավոր նոր տարի, միասին շնորհավոր նոր տարի, շնորհավորում եմ բոլորի գալիք ամանորը, մաղթում բոլորին ամենայն բարիք և խաղաղություն մեր տաբուշ աշխարին,